Նոյեմբերի 29-ին Մայրաթոր Սուրբեջ միացնի Գարեգին առաջին կրթական կենտրոնում Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ տեղի ունեցավ գիտաժողով նվիրված բանաստեղծ հրապարակախոս Սիլվա Կապուտիկյանի ծննդյան 100-ամյակին։ Գիտաժողովը կազմակերպվել էր Մայրաթորի և Սիլվա Կապուտիկյան գրական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի կողմից։ Ներկաներին ողջունեց Մայրաթորի արտաքին հարաբերությունների և արարողակարգի բաժնի տնօրեն Տեր Նաթան Արքեպիսկոպոս Հովանիսյանը և Սիլվա Կապուտիկյան գրական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Թաթուլ Մանասերյանը։ Տարին հագեցած էր Սիլվա Կապուտիկյանի նվիրված հոբելյանական միջոցառումներով Հայաստանում և աշխարհասփյուռ հայ գաղթօջախներում։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս նորնեց գիտաժողովի մասնակիցներին և կարևորեց համախմբումն ու զեկուցումներով գրողի, վաստակի ու ժառանգության վերարժևորումը։ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի տնօրեն Կարով Վարդանյանը զեկուցում էր պատրաստել Կապուտիկյանի քիչ հայտնի ռեքվիեմ ստեղծագործության մասին, որը 1987 թվականին տպագրվել էր Գարուն ամսագրում։ Զգացմունքային լինելու զուգահեռ չէր կորցնում սառը դատելու, հեռուն տեսնելու ունակությունը, կարողանում էր հաշվարկել ու կանխատեսել կատարվող գործողությունների հետևանքները, որոնք երևում են իր ստեղծագործություններում, ասում է Կարո Վարդանյանը։ Այդտեղ խոսվում է մի նահատակ երիտասարդի մասին, կախաղանի մասին, դե բնականաբար 87 թվականին որևէ մեկը չէր կարող երևակայել, թե դա ինչ պատմություն է, որ հիմք է հանդիսացել այդ բանաստեղծության համար։ Նոր ժամանակներում հնարավոր է եղել այդ պատմությունը վերծանել, խոսքը Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի ասալայի 82 թվականի օգոստոսին իրականացված մի շատ հնչեղ գործողության մասին է, կարի ներզրում գործողության մասին, որի ընթացքում մարտախմբի հրամանատարը զոհվեց և մարտիկներից մեկը ուշագնաց գերի ընկավ, հետո կախաղան բարձացվեց։ Քանի որ Սիլվա Կապուտիկյանը կարելիություն, հնարավորություն ուներ երբեմն սփյուռքում լինելու, նա այդ ոգեցունց պատմության մասին գիտեր, որը և անմահացրել է ռեքվիեմ բանաստեղծության մեջ։ Լիբանան, Սիրիա, Եգիպտոս, Միացյալ Նահանգներ, Կանադա, Հարավային Ամերիկայի երկրներ, Երուսաղեմ, Ֆրանսիա, որտեղ էլ լիներ Սիլվա Կապուտիկյանը, դառնում էր հայության դեսպանը, իր ներկայությամբ մեղմացնում օտար հողում հայկականի կարոտը։ Ամենուր նրա այցը տոն էր դառնում։ Իր ստեղծագործությունում երկու գիծ հստակ երևում է։ Մեկ՝ իր ստեղծագործության խիստ ազգային բնույթը, նետե կուզեք հայնասիրական բնույթը, և համամարդկայինը, Սիլվա Կապուտիկյան երբեք չի փակվել նեղ ազգային սահմանների մեջ, լինելով ազգային մշակույթի, ազգի գոյության, ազգային պետության ջատագով, երբեք չի ներփակվել այդ սահմանների մեջ, դրա համար նա շատ սիրված էր նաև դրսում։ Շատերը չգիտեն, որ ժողովրդական երգեր են երգում, և դրանք Սիլվա Կապուտիկյանի խոսքերով են, այսինքն այնպիսի մի երգ, որ ոչ մեկի մտքով չի անցնի, թե Մաշինեն եկավ Յարոջան, այդ երգի խոսքերը։ Սա խոսում է ժողովրդի ծոցից ոչ միայն դուրս եկած, այլ մշտապես ժողովրդի հետ մնացող մի բանաստեղծուհի, ժողովրդի հոգին արտացոլող մի մտածող, և Սիլվա Կապուտիկյանը իր կյանքի ընթացքում ոչ միայն զարդարեց բարձր պոեզիայով, քնարական, հայրենասիրական, խոհափելի սոփայական, բայց նաև իր արձակ գործերով, որ կարող ենք ասել մեր ժամանակի կարևոր հրապարակախոսական աշխատություններից։ Սիլվա Կապուտիկյանն արժանացել է պետական մրցանակների, պարգևատրվել մեդալներով ու շքանշաններով, ստացել տիտղոսներ, ընտրվել պատգամավոր, ակադեմիկոս, բայց նրա ամենավեծ պարգևը մնում էր ժողովրդի սերն ու հիշողությունը։ Մարի Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։